Իրավունք թերթի հետևորդները, ինչպես յուրաքանչյուր տարի, անցնող 2023 թվականի ընթացքում ևս ուշի-ուշով հետևել են տարբեր ոլորտներում գործնություն ծավալող լավագույններին։ Այս տարի իրավունք թերթի համանուն կայքեջի, ինչպես նաև իրավունք TV-ի բժշկի մոտ հաղորդաշարի հետևորդների ակտիվ քվեարկության արդյունքում 2023 թվականին բժշկության ոլորտում տարվա լավագույններ են ճանաչվել Իզմիլյան բժշկական կենտրոնի բուժանձնակազմի մի շարք բժիշկներ, և այսպես։ Պատվոգիր է տրվել Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգիական բաժանմունքի վարիչ պրոֆեսոր Արթուր Գրաբսկին 2023-ին տարվա լավագույն և ամենապահանջված պրոֆեսոր ճանաչվելու կապակցությամբ։ Իզմիլյան ԲԿ-ի գլխավոր բուժքույր Սոնա Միրիբյանին 2023 թվականի տարվա լավագույն նվիրյալ բուժքույր ճանաչվելու կապակցությամբ։ Իզմիլյան բժշկական կենտրոնի բժիշկ սոնոգրաֆիստ Նունե Եսայանին 2023 թվականի ընթացքում մեդիատիրույթում առավելագույն դիտումներ ապահոված բժշկուհի ճանաչվելու կապակցությամբ։ Լավագույններին շնորհավորեց նաև Իզմիլյան բժշկական կենտրոնի գլխավոր տնօրեն պրոֆեսոր Արմեն Չարչյանը, միևնույն ժամանակ ընդգծելով. Մրցանակները, որ հանձնվեց, բոլորին են, միայն Գրաբսկինը չի, միայն Սոնայինը չի, միայն Նունեինը չի, բոլորին են, որովհետև սա ընդհանուր աշխատանքի արդյունքում է, Արթուր Մկրտիչը ինչ-որ ինչ շատ ճիշտ ասաց. Բոլորս կարող ենք լինել երեք ընտրյալների փոխարեն։ Շնորհակալություն ձեզ, բավականաչափ երկար ժամանակ իր հետ համագործակցում ենք ամենադրական առումով, և շնորհավորում եմ և նույնպես բոլոր նոմինանտներին, շնորհավորում եմ բոլորին, բոլորդ նոմինանտ եք, ամենաձին սրտում բոլորդ նոմինանտ եք։